Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին, զինված ուժերի գենշտաբի պետին, պաշտպանության նախարարի տեղակալին, ազգային անվտանգության ծառայության տնօրենին և բնականաբար վարչապետին, Հայաստանի 16-րդ վարչապետին Նիկոլ Փաշինյանին։ Հարցի պատասխանը ես ունեմ և պիտի խնդրեմ, որ այս տեսանյութը ինչքան հնարավոր է տարածեք։ Սա շատ կարևոր է։ Ժողովուրդը պիտի իմանա։ Պարոն 16-րդ վարչապետ, ճիշտ է արդյոք, որ Հայաստանի Հանրապետության հարավ-արևելյան հատվածներից մեկում դիրքեր հայ զինվորները և հայ աֆիցերները, մասնավորապես խոսքը վերաբերում է Սև լճի հատվածին, հայ զինվորները, հայ աֆիցերները, այսինքն հայ դիրքապահները հասնում են անցնելով ադրբեջանական անցակետերի միջով, որ այդ ընթացքում հայ աֆիցերները, հայ զինվորները ենթարկվում են ստուգման ադրբեջանցիների կողմից, պարտադիր ձեռքերը վեր բարձրացված, և որ թույլ չի տրվում տանել դիրքեր սահմանվածից ավել փամփուշտներ և սահմանվածից այլ զինատեսակներ, և որ նաև այդ ճանապարհով է բնականաբար հասնում դիրքեր սնունդը, որ դիրքը գտնվում է երեք ադրբեջանական դիրքերի ուղիղ շրջափակման մեջ, և ահա այդ պայմաններում է իրենց ծառայությունը անցկացնում, այդ պայմաններում են իրենց ծառայությունը անցկացնում հարյուրավոր զինվորներ և աֆիցերներ։ Եվ այս իրավիճակում իրենք ոչ այլ ինչ են, քան կենդանի թիրախ։ Եթե այս տեղեկությունը համապատասխանում է իրականությանը, սա պետական հանցագործություն է հայ զինվորի նկատմամբ։ Սա պետական հանցագործություն է, եթե իրականության է համապատասխանում հայ աֆիցերի նկատմամբ։ Եվ ինչպես որ հայ ղեկավարները նախկին ներկա, այսպես ասած, ղումար են խաղացել մարդկանց կյանքերի հաշվին, այդպես էլ այդ արատավոր հանցագործությունը